ռուս սահմանապահին հանելով ինքնիշխանություն ձեռք չենք բերում։ Ինքնիշխանությունը ձեռք են բերում բանակ հզորացնելով, տնտեսություն հզորացնելով, պետական պարտքը չավելացնելով, այլ մարելով, ազգաբնակչության ավելացնելով, ոչ թե արտագաղթով, կոռուպցիա, սրանք լավ էլա կոռուպցիան մի քիչ այնպիսի ձևակերպում է, որ վիճելի կարող ենք խոսել դրա մասին, բայց առաջի թվարկածներս դրանք թվաբանական են։ Ազգաբնակչություն, պետական պարտք, բանակի հզորացում եւ ուր է մեր անվտանգությունը։ Ինչ ինքնիշխանության մասին կարելի է խոսք լինել, երբ որ մենք կոնկրետ մեր պետության այսօրվա քաղաքական այրերը բառից բուն իմաստով ծնկաչոք խաղաղություն են աղերսում, որտեղ է գրված երբևէ որևէ մեկը եթե ծնկաչոք խաղաղություն է աղերսել եւ հաջողվել է նրան, մեկ օրինակ թող բերեն պատմության մեջ մեր առջեւ դնեն։